Սիրելները կմիանանք անգամ ևս հովիվի սրդեն ասվածածույցով և մեզի հետ է մեր սիրելի եղբայրը Խորխե Հիմիդյանը, բարի եկար սիրելի եղբայր Խորխե Հիմիդյան, հրամե։ Բարի դեսանք, Նազարետ եղբայր և բոլոր մեր անոնք, որ գմասնակցին այս պրոգրամին։ Այսօր հետաքրքիր նյութ ունի, չէ՞ Խորխե եղբայր, մի խոսենք Եփեսացիս 4:11-ին, մի խոսենք այն 5 պաշտոններ, որ Հիսուս Քրիստոս իր եկեղեցին մեջ հաստատած է։ Եվ հետաքրքիր է, որ այս Եփեսացիս 4:11-ը մեզի գուտա ասելով, որ ոմանց ինքը նշանակած է առաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվներ և ուսուցիչներ, մենք հետաքրքիր է, որ այս առաքյալները և մարգարեները շատ անգամ չենք տեսնել, հովիվները կտեսնենք, ավետարանիչները կտեսնենք, ուսուցիչները կտեսնենք, բայց չենք տեսնել առաքյալը, չենք տեսնել մարգարեն։ Գիտեմ, որ որոշ վախեր եղած են ժամանակին, որ Մարտին Լութերը բաժնված է կաթողիկ եկեղեցին և որպեսի փոփի նման այդ իշխանությունը մեկ հոգի ցերկը չլա, կարծես թե այդ վախը շարունակված է մինչև հիմա, մեզի քիչ մեր բացատրություն գտաք, թե նախ ազատ զգացեք, եթե ուրիշ ձևով գուզեք մոդենալ և մեզի բացատրել այս ամենը։ Այո, սիրով, մենք կպատկանեինք ավերանչական եկեղեցիներու, այսինքն մեր սկիզբը, մեր ուղությունը, վարտավետությունը հակառակ էր հոգեկալիստական հավատացյալներուն, որովհետև հոգեկալիստյանները 20-րդ տարեն սկսյալ, երբ այն արտնությունը, հոգեկալիստական արտնությունը սկսավ ճիշտ Կալիֆոռնիայի մեջ, Լոս Անջելեսի մեջ, հասկացան, որ այն Սուրբ Հոգին բարգևները այսօր ներկա գտնվին եկեղեցին մեջ և Աստծո ծրագրին մեջ, որև նոր գդակարանին մեջ դեղ մջիգա, որ գսե, որ լեզուները, մարգարեությունները, բժշկության բարգևները և զանազան բարգևները, Սուրբ Հոգին բարգևները առաջին տարվա մեջ պիտի լմնան, լրանան։ Բայց մենք այն վարտաբերությունը ստացած ենք մեր հայրերեն, մեր մեծերեն և այսպես կհասկնայինք։ Ուրեմն բավական հակառակ էինք ոչ թե առաքյալներու, մարգարեներու ներկայությունը այսօրերը, բայց նաև լեզուները և այս զանազան Սուրբ Հոգին բարգևները։ Բայց Աստված 1960-ի թվականներուն, 65, 66, 67-ը սկսավ շատ ավերանչական, մգրդական եղբայրներու հարամբանության և զանազան հարամբանություններու պատկանած հովիվներուն այցելել և Սուրբ Հոգիով մգրդել։ Եվ ես ալ նույն փորձառությունը ունեցա և չէի հավատար այս Սուրբ Հոգին բարգևներուն, որ այսօր ներկա գտնվին եկեղեցին մեջ, բայց Աստված մեզ այցելեց, ողորմություն ունեցավ և մեզի նորոգեց, մեր միտքը նորոգեց և սկսանք այս փորձառությունները ունենալ, այսինքն Սուրբ Հոգիով մգրդությունը, լեզուներով պարապանել, երկրպաշտել Աստված և մարգարեություններ և բժշկություններ, այն Սուրբ Հոգի բարգևները տեսանք, որ այսօր ներկա կգտնվին և իրականություն են։ Բայց այսինքն մեր միտքը բացավ և տեսանք, որ Սուրբ Գիրքը գարտալով առանց այն էսքեմաներով, այն
ուղություններով, որ առաջ մենք հավատայինք, հասկանայինք, տեսանք, որ նույնպես ոչ թե միայն առաջին գորոնտացիս 13-րդ գլուխին մեջ գտնված բարգևները, բայց նաև եպեսացիս 4-րդ գլուխ 11-րդ համարի մեջ այնտեղ Բողոսարակյալ գսե, որ հարուցյալ և պարավորյալ Հիսուսը ոմանց տվավ այս առաքելական բարգևը ուրիշներուն մարգարեներ, ուրիշ ոմանք ավետարանիչներ, ոմանք հովիվներ ու վարտավետներ։ Ուրեմն, տեսանք, որ ուր գրված է, որ այս բարգևները միայն առաջին տարվա համար են։ Ոչ եւ այդեղ չի գա, այլ գսե, որ այս բարգևները, որ սուրբերուն գադարելության համար են եւ սպասարգության կորձին համար, Քրիստոսի մարմինին շինության համար։ Ամեն։ Ուրեմն, եթե Քրիստոսի մարմինը չլրացավ իր շինությունը, եկեղեցին չլրացավ իր շինության, ուրեմն այս բարգևները ներկայիս պետք են։ Եվ Աստված այսպես իր խոսքին մեջ արդահայտե։ Ուրեմն Աստված այսպես մեր աչքերը բացավ իր խոսքին եւ այս Սուրբ Հոգին փորձարության միջոցով, եւ հասկացանք, որ ամեն բարգևները եւ ամեն բաշտոնությունները, սպասավորությունները ներկայիս իրականություն ունին, գոյություն ունին եկեղեցին մեջ։ Ուրեմն այնադեն հասկացանք ավելի լավ, ինչպես նոր գդագարանին եկեղեցին գնտանար, ինչպես այս բաշտոնությունները, սպասավորությունները, այս բարգևները ներկործեին թե եկեղեցին մեջ եւ թե եկեղեցին դուրս, ավետարանչական գործին մեջ, որ Աստուծո գործը ընդարձակվի, Աստուծո թագավորությունը ընդարձակվի զանազան երկիրներու մեջ։ Ուրեմն սկսանք հասկանալ Սուրբ Գիրքը նոր գդագարանը սերդելով, հասկացանք, ինչպես այս բարգևները եւ այս բաստոնեությունները եկեղեցին մեջ պետք է գործեն։ Եվ ինչն է, որ պատճառ եղավ, որ ընդհանուր եկեղեցի կյանքին մեջ, որ մենք այդքան շեշտ չենք տված առաքյալներու եւ մարգարեներու վրա, եւ կարծես որոշ խուսափում մղա, եւ որ առաքյալ գսենք, եւ որ մարգարե գսենք, անշուշտ մի դանդաղանալ քիչի հետ կը առաքյալը ինչ է նոր գդագարանի մեջը, մարգարեն ինչ է նոր գդագարանի մեջը, որովհետեւ դարբերություններ կան մարգարեն հին գդագարանի եւ նոր գդագարանի մարգարեությունը դարբերություններ ունի։ Մեզի այդ մասին ուզեի խոսել ով երբ այն։ Այո, սիրո, մենք պետք է հասկանանք, ինչպես այս բաստոնեությունները կամ բարգևները ձագում ունեցան եկեղեցին մեջ, սկիզբեն առաջին տարեն սկսյալ եկեղեցին ձագում ունեցավ Երուսաղեմի մեջ, ուրեմն երբ մենք գարտանք կործարակելոց առաջին եւ երկրորդ գլուխը, գտեսնենք այնտեղ, որ միայն մեկ տասագար բաստոնեություն գար եկեղեցին մեջ, առաքյալներ, 12 առաքյալներ, որ Հիսուս ինքը անձամբ հաստատեց իր մահեն, իր սպասավորությունեն ժամանակ, սպասավորության ժամանակ, 12 առաքյալներ։ Հուտամերավ, ուրեմն ուրիշ մեկը, որ սկսպեն իրենց հետ էր,
vor văga la Hisusi, Ghiankin, Vartabedutian, Hrașknerun, Iev Mahva, Iev Harutian, văga la urămân ain das neiergut tivă noren gadarel vețav. Urămân mincev Corța Racheloț, Aracin Culuh, Iegrort, Ierort, Ciorort, Hinkerort Culuhă, Mincev Ainaden, Miain, Arachial Nergain, Iprev, Iegereții, Spasavorner, Inșpes, Iegereții, Aracinortner. Iar Iegereții în Tarțac Vețav, Mețav, Tivov, urmân, chiden, Corța Racheloț, Vețelort Culuhin, Meci, Tășvarutiun Măharaceațav, Shadein, Yevshat Garikner Gain, Yevdas Nyergu Arakialner, Hazaravol, Yechpairneru, Mech, Cheingernar, Amempana, Irenk, Nail, Yev Hokdal, Dal, Amempani. Masnavora Ves, Hantirias Kasav, Yerb Ein Ginera, Vor Iren Samusina, Vachchanetsav, ինչպես կսեն հայերեն միտքս չեգա որպե վայր գիները ուրեմն իրենց պետք է նյութականով կամ գերագուրով հացով օգնել ուրեմն այնտեղ խնդիր եղավ եկեղեցին մեջ եւ արաքյալները շատ իմաստուն որոշում արին ասին որ մենք չենք կռնար մեր բաստոնեությունը դգարացնել եւ սեղաններուն սպասավորել մենք պետք է շարնագենք աղոտկով եւ աստծո խոսքով այն է մեր գլխավոր սպասավորությունը ուրեմն ժողովրդին ասին ծեր մեջը ընդրեցեք 7 եղբայրներ որ ունենան լավ վկայություն իմաստություն Surpokin lecunutyun yev irenk hastadenk ais korzin ais ospasavorutian amar uremen aynaden zakum unetsav yegrort tasagarkma arakialnere arachin tasagark arachnortner ospasavorner pais aindegh sksav yegrort tasagark ospasavorutyun vor verche gorchvetsav Sargavakner, այսինքն սպասավորներ, ուրեմն այն ադենեն սկսյալ ունեինք եկեղեցին մեջ առաջին տասագարկը, որ արաքյալներն են, եւ վերջը երկրորդ տասագարկը։ Եվ այսպես եկեղեցին աջեցավ, մեծավ եւ շատ ուրիշ հոգիներ ապաշխարեցին։ Բայց մի քանի դարի վերջը Երբ գգարտանք Կորցարակելոս 11-րդ գլուխին մեջ 27-րդ համարը հոն գտեսնանք որ գսե մի քանի մարգարեներ եկան Անտիոքիա ուրեմն իմա ուրիշ բաստոնեություն մը ծնածեր ծակածեր մարգարեներ Եվ իրենք անոնցում է մեղը Ագոպոս, սա որ սով վիդելա Հրյաստանի մեջ եւ այլն, եւ այն խոսքին Մարգարեության վրա Անտիոքիայի եղբայրները Բարնավասով եւ Բողոսով ուղարգեցին օգնություն, նյութական օգնություն այն, եւ գսե որ այն օգնությունը Դարին եւ հանցնեցին Երուսաղեմի երեցներուն։ Հիմա ուրիշ Պարմգա, Արաչինա Արաքյալ, վերջը Սարգավակները, վերջը գնշանագե Մարգարեները, պայս 11-րդ գլուխին մեջ 30 համարը, 30-րդ համարը գսե հանցնեցին անիգա երեցներուն։ Ինչպես արաքյալները
սկսան զանազան երգիրներ եւ քաղաքներ այցելել Երուսաղեմի եկեղեցին մեջ բդկություն գար հաստատ հովիվներ եւ այստեղ գոչե անոնց երեցներ որ հոն մնայուն լան եւ եկեղեցին դնդեսեն այսպես եղա վերջը գշարունակենք Կորսարակելոս 13-րդ գլուխը առաջին ամարին մեջ գսե որ Անտիոքիայի եկեղեցին մեջ գային մարկարեներ եւ վարտաբետներ հա նոր պարմը վարտաբետներ ուրեմն մինչ եկեղեցին գնտարցակվիր եւ գմեցնար Զանազան քաղաքներ, զանազան երգիրներ, նույնիսկ նույն քաղաքին մեջ, ուրեմն այսպես կնշմարենք, որ զանազան բաշտոնեություններ գնշվի այս Աստծո խոսքին մեջ։ Ուրեմն ունենք այնտեղ նոր պարմը վարտաբետներ։ Ուրեմն այն 5 եղբայրները, որ Կորց Արաքելոց 13-րդ գլուխին մեջ գնշվի Բարնաբաս, Շմավոն, Ուգիոս, Մանայեն, Երովտեսի 4-րդ Տաբեդին Սնտագիցը եւ Սողոս, Սողոս, որ էր վերջը Բողոս։ Ուրեմն այս 5 հոգիներուն եղբայրներուն եկեղեցին առաջնորդներուն իրենց մեջ 5-ը նույնը չէին, նույն բարգևը չունեին։ Առաջին ամառը գսե կանի մարգարեներ ու վարտաբետներ գային Անտիոք եղող եկեղեցին մեջ։ Ուրեմն այս 5-ը ոմանք մարգարեին մույսները վարտաբետ այնա դեն սուրբոքին խոսեցավ այս 5 եղբայրներուն եկեղեցին առաջնորդներուն որ սավ զադեցեք ինձի Բարնաբաս ու Սողոս այն կորձին համար որուն ես գանչած եմ սանոնք ուրեմն իրենք հնազանդ եղան եւ աղոտեցին իրենց ցերկը տրին եւ ուղարգեցին բայց երբ ուղարգեցին անոնց արաքիլ չի գոչեցին ավելարան ինչ չի գոչեցին միայն ուղարգեցին որովհետեւ շատ իմաստությամբ նոր գրագարանը կամ կորցարակելոց գրողը լուխուգաս հարկեց այս ժամանակները սկիզբեն անոնց արաքյալ չգոչեցին սպասեցին որ իրենց բարգևները հայտնի լան այն բուդղով այն կորձով որուն իրենք ուղարգեցին ուրեմն իրենք ելան ինչ էր Բարնաբաս գամ մարգարե գամ Վարտավետ ինչ էր Սողոս գամ մարգարե գամ Վարտավետ երկուք են մեկը բայց երբ ուղարգեցին իրենք սկսան ավերանչություն ունել կարոզել աշագերդել եկեղեցիներ հաստատել բայց քիչ վերջը երբ հասնինք մի քանի երգիրներ եւ քաղաքներ այցելեցին եկեղեցիներ հաստատեցին ուրեմն վերջը եւ գուկանք 14-րդ գլուխը 13-րդ համարը 14-րդ գլուխը կորցարակելոց 13-րդ համարը առաջին անգամ գկրե որ բայց երբ արաքյալները Բարնաբաս ու Բողոս լսեցին բادرեցին իրենց համտերսները ուրեմն
Hima ason vor Antiochia imej markare gam vartavedein hima gnishanage vor arakialneren. Uremen miayn 12 arakialnere chigan. Hima urish nor arakialner. Hisus Christos paravor Christos yegeretsin mej gehastade ais barkevner guda yev hima inchpes darper yegeretsiner hastadetsin irenk uremen irents kgoche arakialner yev aispes men gsharunagen yev yep gasning կորցարակերոս 15-րդ գլուխը երբ այնտեղ այն ժողովը եղավ Երուսաղեմի մեջ կոնսուլ չեմ գիտեր հայերեն ինչ խորհուրդը որ հավաքվեցան հոն գսե որ արաքյալներ եւ երեցներ եւ նույնպես գսե Markarener gain einder uremen aispes gamatskamats yegeretsin gntartsakvi hima yer hasning korzarakelots 20-rd klukhin vor bogosarakial gahavake yepesatsi yegeretsin hovivnere Դասնյետոր կորցարակելոց 20-րդ գլուխ 17-րդ համարը գսե ուստի Միլեդոսեն մարդ քրգեց Եպեսոս ուղանչեց եկեղեցին երեցները ուրեմն բողոսի պարարակյալ 3 տարի մնաց Եպեսոսի քաղաքին մեջ հոն մեծ եկեղեցի առաջացավ եւ երեսներ ինքը հաստատեց եւ հիմա երբ գվերատարնա տերի Երուսաղեմ ինքը գգանչե այն եկեղեցին օբիվները եւ այստեղ գրված է երեսները նաե ինչ կսե իրենց 28-րդ համարին մեջ Ուրեմն ուշադիր եղեք դուք ցեզի եւ ամբողջ հոդին որուն վրա Սուրբ Օքին դեսուջ տրավ ցեզ հովելու ասուծո եկեղեցին որ ստացավ իր արյունով Ուրեմն այս դեսուջ պարը Հունարենին մեջ գսե եպիսկոպոս Պարը դեսուջ պարը եպիսկոպոս պարնե եւ գսե տրավ ցես հովելու ուրեմն հիմա 3 պարեր կան որ նույն իմաստը ունին 3 17-րդ համարին մեջ Դեսուջ եպիսկոպոս նույն պար նույն իմաստը ունի եւ հովիվ որովհետեւ տրավ իբր դեսուջ հովելու ասուծո հոդը դերոջ հոդը ուրեմն այսպես կհասկնանք որ հովիվ դեսուջ եւ երեց նույն նշանակությունը ունին նույն բաշտոնեությունը ունին եկեղեցին մեջը Եվ այսպես կրնանք մենք քիչ մնալ շարունակել եւ բիդի կտնանք նոր պարմը կորցարակելոց 21-րդ գլուխին մեջ 8-րդ համարը առաջին անգամ որ այս համարը այս խոսքը գործածվի նոր գդագարանին մեջ գսե Կորզարակելոց 21 ուտը հետևյալ օրը մեգնեցանք
ու եկան Գեսարիա եւ մտնելով Ֆիլիպոս ավետարանչին դունը, որ 7 սարգավակներն մեկներ մնացին անորքով։ Ուրեմն այս Ֆիլիպոսը, որ 6-րդ գլուխի մեջ հաստատվեցավ սարգավակ Երուսաղեմի մեջ, հիմա մի քանի դարի վերջ գտնվի Գեսարիայի մեջ, Սուրիոյի Գեսարիայի մեջ, ուրեմն իրեն գոչվի ավետարանիչ, առաջին անգամ, որ այս պարը որոշ կերպով բաստոնեություն մը գտնվի նոր գդագարանին մեջ։ Ուրեմն այսպես գամաց-գամաց մինչ եկեղեցին գաջի գնտարցակվի դարբեր երկիրներ, դարբեր քաղաքներ, պարկև հայտնի գլա բոլոր սպասավորներուն մեջ, ասիգա ինչ է, սարգավակը գամ իր բաստոնեությունը գամ բարքև ավելցավ եւ հիմա ավելարանիչ է, ասիգա ինչ էր, հիմա ինչ է։ Ուրեմն այսպես գհասկնանք, որ այս բարքևները գրնան աջիլ յուրականչուրի մեջ գամ ոչ, մեկը գրնա բոլոր կյանքը սարգավակ մնալ, բայց գրնա սարգավակը հովիվ դառնալ, գամ հովիվը օրմը արաքյալ դառնալ, գամ մարգարետ դառնալ, որովհետև այս բարքևները գենտանի բարքևներ են, որ բդուղին համեմատ, աջումին համեմատ գրնան ընտարցակվիլ եւ Աստված նոր բարքևներ գուդա յուրականչուրին։ Ուրեմն մեր հարցումը այս է, այս զանազան բաստունեությունները լրացան առաջին տարվա մեջ, ոչ, դագավին Քրիստոսի մարմինը եկեղեցին չի լրացավ, իր շինությունը չի լրացավ։ Ուրեմն այսօր պետքություն ունենք բոլոր բարքևներում, բոլոր բաստունեություններում, բոլոր այս սպասավորություններում, նույնիսկ կրնան գսել, որ եկեղեցին պատմության ընթացքին, այս 20-21 տարերու ընթացքին, միշտ ներգա գտնվեցան արաքյալներ, մարգարեներ, ավետարանիչներ, հովիվ վարտաբետներ, միշտ ներգա գտնվեցան սարգավակներ, երեցներ, եպիսկոպոսներ, ուրեմն բայց զգուշ եղավ եկեղեցին շատ տարերու ընթացքին, որ ոևէ մեղուն արաքյալ չի գոչեն, ոևէ մեղուն մարգարե չի գոչեն, ան զգուշությունը գոմով դեսագովմը լավ է զգուշությունը, բայց մույս գոմով վատ է, որովհետև այսպես պաներին դարբեր բաստունեությունը դեմոկրատիկ ըրին, բոլորս միայն հովիվ ենք, միայն մեկ տասագարկ սպասավորություն գա, հովիվ, ուրիշ չի գա։ Եվ անիգա Աստծո խոսքին համեմատ լավ չէ, եւ շատ վտանգ գամ վնաս, վտանգի դեղ վնաս եղավ, որովհետև սիրելի Նազարետ եղբայր եւ սիրելի եղբայրներ, որ մեզ գլսեն, շատ հովիվներ առանցին մնացին, որովհետև ինչ էին արաքյալները,
Anong vor gehovein hovivnerun? Anong vor gernag gelain hovivnerun? Ուրեմն, եթե յուրաքանչյուր հովիվ իր հոդը, իր եղբայրները, որ իր սպասավորության, պատասխանատվության դագն են, անոնց նայի, ով պիտի հովե հովիվներուն։ Եթե նոր գդագարանը կգարտանք, կտեսնանք, որ ինչպես բողոս արաքյալ են լալով գերտար զանազան երկիրներ, քաղաքներ, ավերանչական կործ գներ, շադեր գաբասխարեին, գմգրդվեին, աշագերդ կտարնային, իրենց կաշագերդել, և անոնց մուէ հովիվներ, երեցներ գհաստատեր եկեղեցին մեջ, բայց ինքը գշարունագեր իր բադասխանադությունը, հայրական բադասխանադությունը, և գս սկուշ կլար, որ սխալ վարտաբեդություններ չի մտնան եկեղեցին մեջ, և այսպես ինքը հոգ կդաներ, ինչպես անոր համար գկրեր Թիմոթեոսի, երկու նամակներ, Դիդոսի, ուրիշ նամակ, և եկեղեցիներուն գկրեր, և այսպես ինքը իր պատասխանատվությունը գգադարեր։ Ուրեմն, այսպես մենք կտեսնենք, որ մեր մեջ այս հասկացողությունը եղավ, և երբեք մենք ոյևէ մեգուն չստիվեցինք, որ մեր իշխանության դագը մնա, ոչ, իրենք գաղաչեն մեզի, որ իրենց օգնենք, սպասավորենք, անոր համար այսպես արակելական բաստնություններեն մեգը, սպասավորություննեն մեգը, հովիվներու վրա հոգտանիլ, իրենց օգնել, իրենց աշագերդել, իրենց սորվեցնել, հաղորդել Աստծո խոսքը, հայտնությունը, որ հովիվները ողջ վարտաբեդություն ունենան, ողջ գյանք ունենան, և գարենան իրենքալ իրենց սպասավորությունը եկեղեցիներուն հանդեպ գադարել, այո։ Հովհե եղբայր, ես հարց մոնիմ, որ գուզեի, որ այդ շեշտը տնեք, գորընթացիս 12-ին մեջը եղած բարքևները, որ Սուր փոքինգ ու դադասնը, ասենք այդ բարքևները գորընթացիսի մեջը, և Եպեսացիս 4-11-ի վաշտոնները, համեմադելով երկու բարքևները, կամ ասենք վաշտոնները, ավելի Եպեսացիսի մեջը վաշտոնները, մենք Սուրբ Հոգի բարքևը անհատապես գրնան կստանա, Սուրբ Հոգին մեր միջոցով գրնա կործել, ասենք որ իմաստության խոս, կամ հրաշ, կամ զանազանություն, բայց եւ որ գուքա Եպեսացիս Պաշտոնին, Եպեսացի 4:11-ի պաշտոնին, մենք մեզի չեք կնարսել, որ ես արաքյալ եմ, ես մարգարեի եմ, եկեղեցին պետք է հաստատի, ադիկա, չէ։ Այո, թե եկեղեցին և թե մույս պաշտոնություն, այն հաստատված, ջանչված պաշտոնություններ, եթե մեկը բիդի ջանցվի իպր արակյալ, մույս արակյալները պետք է հաստատեն, նույնիսկ եկեղեցին պետք է հաստատե ընդունի, որ այս է արակյալմը, նույն պանը գրնան կսել մարկարեներուն համար, չեմ գրնար ես ինքսինքս մարկարե գոչել, ոչ, ուրիշները պետք է ջանցնան և հաստատեն, պետք է լան հասուն եղբայրներ, որ այն բարքևները գջանցնան, Սուրբ Գիրքը գջանցնան, և բան ունին, ընթացք ունին եկեղեցին մեջ, անոր համար պետք է ուրիշները հաստատեն։ Հիմա
Սկսություն մը գա, որ մեզի շատ օգնեց, երբ ուրիշներու բացադրեցինք, վախ մը գա և շատ հասկնալի է այն վախը, գուզեմ քիչ մը բացադրել։ Երբ գսենք, որ այսօր գրնան առակյալներ լալ, վախը այս է, ուրեմն, ինչպես առակյալները հաստատեցին առաջին տարվա մեջ վարդապետությունը եկեղեցին, քրիստոնեության վարդապետությունը հաստատեցին, հիմքը հաստատեցին, ուրեմն եթե այսօր գրնան մարգարեներ, առակյալներ գոյություն ունենալ, ուրեմն իրենք էլ իրավունք ունին, իշխանություն ունին, նոր վարդապետություն հաստատելու։ Եվ մենք բացադրեցինք ոչ։ Ինչպես բացադրեցինք։ Նոր գդագարանին մեջ երեք տեսակ վարդապետություն, երեք տեսակ առակյալներ կան։ Առաջին խումբը 12-ը, որ Հիսուսի գյանքին վգաները դարձան, իրենք իր աչքերով տեսան, իր ձեռքերով շոշափեցին, երեք տարի ուգես ընտացան, ապրեցան Հիսուսի հետ, իրեն վարդապետությունը Աստուծո կողմէ ստացան, հրաշքները տեսան, իր չարչարանքը տեսան խաչին վրա, իր մահը, հարությունը և երբ երկինքը համբարձավ։ Ուրեմն, այս խումբին 12-ին բաշտոնեությունը լրացավ։ Այսօր չիգա ուրիշ մեկը, որ գրնա այն տասագարկ առակյալ լինիլ, պետքությունը չիգա, իրենք բատմական վգաներ եղան Հիսուս, որ Աստված է մարմնացավ, շատ լավ, ասիկա առաջին առակյալները, բայց երկրորդ առակյալներ Սուրբոգին առաջացուց եկեղեցին մեջը, Բողոսի պես, Բարնավասի պես և ուրիշներ, ուրեմն, Բողոս առակյալ Եպտեսացիս թուղթին մեջ, երրորդ գլուխին մեջ, երկրորդ և երրորդ գլուխին մեջ, գսե, որ եկեղեցին հաստատված է առակյալներու և մարգարեներու հաստատած հիման վրա, որ անոր գլխավոր քարը է Քրիստոս, քարը, ժայրը, ինչպես գսեք, Վեմը, ուրեմն, ով հաստատեց այն հիմքը, եկեղեցին հիմքը, Բողոս գսե առաջին Կորինթացիս երրորդ գլուխին մեջ, 10-րդ համար, ովևէ մեկը չի գրնար հաստատել ուրիշ հիմքը, որ Հիսուս Քրիստոս է, ես իպր ջարդարավետ, ինչպես կսե այերեն, ջարդարավետ, հաստատեցի և չի գրնար ուրիշ հիմքը հաստատվել, ուրեմն Բողոս կսե Եպեսացի երրորդ գլուխին մեջ, կսե որ այն խորուրդը, որ նաև ինչ համար է հինգերորդ համարը գարձեմ։ Քրիստոսի խորուրդին մասին, որ ուրիշ սերունդներու մեջ մարդոց որդիներուն չկիցվեցավ, ինչպես ան հիմա Սուրբոգին միջոցավ հայտնված է իր Սուրբ առակյալներում ու մարգարեներում,
Ուրեմն, այն 12-ը ավելի Բողոս, Բարտոգիմիոս եւ Մույս Արաքյալներ եւ Մարկարաներ առաջին տարվա Արաքյալներ եւ Մարկարաները միասին ստացան հայտնությունը Քրիստոսի խորհուրդին։ Քրիստոս իրենց հաղորդեց հորը վարդապետությունը եւ վերջը Սուրբ Օքին իրենց հայտնեց ով է Հիսուս եկեղեցին խորհուրդը Աստու հավիտենական ծրագիրը մարդկության համար եւ իրենք հաստատեցին այն հիմքը եւ այն հիմքը անշարժ հաստատվեցավ։ Ուրեմն այն հիմքը հաստատվեցավ վերջնականապես։ Եվ Բողոս Արաքյալ գսե Գաղացից առաջին գլուխ գսե 8-րդ համարը, բայց նույնիսկ եթե մենք Արաքյալները գամ երգինքեն հրեշտակմը կարոզե ցեզի ուրիշ ոյևե ավեդարան կան զայն, որ մենք կարոզեցինք ցեզի նուզովյած լա, այսինքն անիձյալ լա։ Ուրեմն շատ որոշ կերպով Բողոս Արաքյալ գաստադե, որ ուրիշ ավեդարան չգա, ուրիշ վարդապետություն չգա, այն վարդապետությունը, այն ավեդարանը, այն ճշմարտությունը, որ Աստված հայտնեց 12 Արաքյալներուն եւ Մույս Արաքյալներուն եւ Մարկարեներուն առաջի տարվա, անիգա պատվեցավ, հաստատվեցավ։ Ուրեմն եթե այսօր ուրիշ մեկը հարաճանա եւ ասե, ես նոր վարդապետություն ունիմ, նոր հայտնություն ունիմ եւ համացան չլա այն առաջին տարվա վարդապետության, անոր բիդեսենք ինչ նզովյալ անիծված։ Ուրեմն երբ ասիա բացալրեցինք Բուենոս Այրեսի մեջ բոլոր հովիվներու արչև խորուրդը, ուրեմն վիճապանությունը լրացավ, որովհետև շատերուն վախը, որ մեկ մարկարեմը հարաճանա գամ կարոզիչմը գամ Արաքյալմը եւ նոր եւ սխալ վարդապետություններ ուզե հաստատել եկեղեցին մեջ։ Ուրեմն ասիկա մեզի գրա գուդա վստահություն, այն ճշմարտությունը, որ հայտնվեցավ առաջին տարվա, հաստատվեցավ բոլոր տարերու համար եւ անշարժ մնայուն եւ հավիտենական ճշմարտություն պետք է հաստատեն։ Ինչ եղավ մորմոններուն, մորմոն գսեք, ինչ եղավ Հովսեփ Սմիթ, Ջոսեփ Սմիթ, ինչ եղավ, ինքը ուրիշ հայտնություն ստացավ, ուրտեղ են բարբեր հայտնություն, ուրեմն ինչ կսենք անոր անիցյալ, որովհետև ուրիշ ավեդարան կկարոզե, եւ ինչ է բանը դրամապանությունը, ինչ է իր դրամապանությունը, եթե Աստված տարերու ընթացքին միշտ հայտնություն տվավ, ինչու իր հայտնությունը լրացավ առաջին տարվա մեջ։ Ուրեմն ճշմարտությունը հաստատվեցավ եւ հիմա գրնան բարձրանալ, Աստված գրնա վերցնել եկեղեցին մեջ նոր հովիվներ, մարկարեներ, ուսուցիչներ, Արաքյալներ, բայց հաստատելու նույն ճշմարտությունը եւ այն ճշմարտությունը դարաձելու բոլոր աշխարհի մեջ, բոլոր երկիրներում մեջ եւ նույն վարդավետությունը սորվեցնելու ամենուն։ Ուրեմն երբ այս բացատրությունը գտանք, շատերգո որ գվախնային
ein wache gan hade dan haidana. Jorge Ekber, մեր ժամանակը չի վերջացած, սրտիս մեջը շատ կարևոր հարցում մը գավ, որ գուզեմ հարցնել. Այս վերջին օրերուն մարգարեությունները շատացած են, վերջին օրերու մասին կխոսին։ Ես գուզեմ, որ մեզի լսոներուն, ընգնթիրներուն պացածեք հին գտագարանի մարգարության և նոր գտագարանի մարգարության դարբերությունը, որովհետև շատեր ելած են այսօր ասելու, որ մենք նոր գտագարանի մարգարություն Աստծո մարդպիս, այսինքն Աստծո պերանն ենք, որ մենք կխոսինք ձեզի, և ես ինչ որ գիտեմ Աստծո խոսքին մեջը, Պողոսը մեզի կսովեցնե, որ այսօրվա մարգարությունները գարուցելու համար են, հորդորելու համար են և կաչալերելու համար են։ So, մեզի այդ փախտատությունը կարևոր է, որովհետև շատեր, ինչպես ասված զգուշացուց, որ վերջին օրերում սուտ մարգարեներ գել են, ես կուզեմ, որ մեր ժողովուրդը հասկնա այդ տարբերությունը և զգուշ ըլլա, որպեսի անոնք, որոնք իրենք մարգարե կհրճակեն կամ խոսքեր գսեն, անոնց հանգած սխալմամբ չի հետևին։ Այո, շիրակ է, որ հին գտագարանին մեջ, ինչպես Իսրայելի ժողովուրդը մեծամասնությունը և մեծ դարիներու մեծամասնությունը ժամանակին ընթացքին հավատարիմ չեղավ, ուրեմն անոն այս մարգարեները հին գտագարանին հուկային և գհան թիմանեին ժողովուրդին, ապաշխարության կգոչեին, կգանչեին, և նույնիսկ տատապարդության մարգարեություններ գային, և այնպես եղան։ Մարգարեները սին, որ Պապիլոն կամ Ասիրիա բիդիկա և բիդի կերության երտակ, և այնպես եղան, ճշմարտությունը կատարվեցավ։ Նաև սին, որ բիդի վերադառնաք, բիդի վերականգնվի Երուսաղեմ, և նույնիսկ այսպես եղավ։ Հիմա երբ նոր գտագարանը կհասնինք, փոփոխությունը, մեծ փոփոխություն մը գա։ Հիսուսը ասաց, որ ես չգա տատապարդելու, ես եկա փրկելու։ Ամեն։ Ուրեմն փրկվելու համար պետք է ամեն մարդ ապաշխարե, անիկա բան չգա, ճշմարտություն է։ Եվ Սուրբ Օգին կհանդիմանե, այսինքն ինչպես կսե այերեն, մեզ կմղե մեր խիղճը, ապաշխարության գարաչնորդը, մեղքը և արտարությունը և տադաբարդությունը, տադը, որ շատ լավ, բայց նոր գտագարանը առաջին գորոնտացիս 14-րդ գլուխին մեջ մեզի կսորվեցնե, որ մարգարեությունը խորտորանք, կաչարելական խոսք և շինության խոսք։ Ուրեմն ընտանուր ուղղությունը մարգարեության պետք է լա տերական։ Տերական գսեք պոզիտիվ։ Պոզիտիվ, պոզիտիվ, յա, տերական, տերական։ Տրագան, տրագան, ուրեմն այն պետք է լա, այն շուշտ պատսարիկ պաներ գան, բայց ընտանուրը այսպես պետք է լա, ինչպես վերջին հայտնության երրորդ գլուխին վերջին եկեղեցին Լաոդիսեա, այնտեղ հանդիմանանք խոսքը Հիսուսի կողմէ։ Ուրեմն, որոնք պետք է, եթե հանդիմանության խոսքի պետքություն գա, որոնք պետք է այն խոսքը խոսին, ոչ թե ովև է եղբայր կամ քույր, հանդիմանական խոսքը պետք է լա հայրերու կողմէ, այսինքն եկեղեցիներու առաջնորդը, առաջնորդները,
հովիվները, անոնք որ մարգարյական բաստոնություն ունին, բայց անիգա բացարիք պետք է լա, ոչ դևագան, այսօր մարգարեներ կան, որ միշտ գզարնեն և գզարնեն, գտադաբարդեն և ուրիշ խոսք չունին, ես այն մարգարեներուն չեմ ընդունիր, չեմ հավատար, որովհետև իրենց սիրտը բան է, սիրով լեցուն չէ և միշտ այսպես կհանդիմանեն։ Հիմա, գուզեմ նաև ասել, նոր գդագարանին մեջ, երբ լավ սերդենք, գտեսնենք երկու տեսակ մարգարեներ, ասինք որ արաքյալներ երեք տեսակ կան, մեկը 12-ը, մույսը անարաքյալները, որ առաջին տարվա մեջ ստացան հայտնությունը և հաստատեցին, երրորդ դևական արաքյալները, որ մինչև այսօր ներկա են։ Երբ նոր գդագարանին մեջ տեսնենք երկու տեսակ մարգարեներ, մեկը ասենք Ագոբոսի, Ագոբոս կսեք, Ագոբոս, այո, Ագոբոսի նման, որ իմաստության և գիտության խոսք շատ կստանան, սով բիդելա, այն որ այս գբատկանի այս գաբը ինքը Պողոսեն իր կոդին գարնե, ինքը ինքսինքը գգաբե, ուրեմն ասոնք գիտության խոսքեր, ուրեմն մարգարեներ կան, որ այս բիսի խոսքերով այս բարգևը ունին, բայց ուրիշ մարգարեներ կան, որ Հիսուսի խորհրդին հայտնությունը ստացած են, ուրեմն երբ իրենք գխոսին, Հիսուս կհայտնվի իրենց խոսքերով, եկեղեցին շիրություն կստանա, եղբայրները, բարս եղբայրները, երբ այս բիսի մարգարեներու խոսքը գլսեն, իրենց հոգևոր աչքերը կբացվի, Հիսուս կհայտնվի, ուրեմն այս մարգարեները օրինակ Հուտա և Սիղաս, որ գործարակելոս 15-րդ գլուխին մեջ գնշվի իրենց, իրենք մխիտարական և կացալերական խոսքեր գունենան եկեղեցիներուն համար, ուրեմն տարբեր եկեղեցիներ գերտան և իրենց խոսքը եկեղեցին գշինե, գորնե, կացալերե, որովհետև Հիսուս Քրիստոս կհայտնվի իրենց խոսքերուն մեջով։ Ներկայիս ես գճանչնամ այս երկու տեսակ մարգարեներ, ոմանք շատ ունին բան խոսք, իմաստության խոսք և գիտության խոսք, Աստված իրենց բաներ կհայտնե, որ սովորական մենք չեն կռնարի իմանալ, ուրեմն այս բարգևին մեջ գշարժին, ուրիշ մարգարեներ, որ իրենք արաքելական բարգև չունին, բայց երբ իրենք խոսքը կհաղորդեն եկեղեցին, Հիսուս կհայտնվի։ Ամեն, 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 ամեն։ Շատ շնորհակալ ենք Խորհե եղբայր այս քերեցիկ բացատրություններուն համար, վստահ եմ, որ շատերի օրհնություն եղավ, և հուսամ, որ մենք գալ մեր հայ ազգի մեջ կտեսնենք մարգարեներ, արաքյալներ, անշուշտ ոչ թե իբր դիտխոս, բայց իբր բաշտոն, իբր այդ բաշտոնը վերցնող, այդ պատասխանատվությունը վերցնող, որովհետև ես համոզված եմ, որ այս թարու մեջը մենք մանավանդ դժվար ժամանակներում մեջը թե մարգարեներու պետքություն ունենք, թե արաքյալներու պետքություն ունենք, որ կարենան մեր ժողովուրդը առաջնորդեն, կարենան մեր ժողովուրդը քաչալերեն, հորդորեն և գարուցեն։ Այո, նույնիսկ եթե
eis anune gam eis pare ci corzazenc iper ditros na hndrelie vor ci yerpec ci corzazen iper ditros pais yete mega eis spasavorutiune unena betke spasavore amen unetsats to unetsats barkevo to tsaraye yegeretsi amen amen Շատ շնորհակալ ենք, որ եք եղել, վստահ եմ, որ նորեն ուրիշ առիթներ մի դեռ լավով դեսնվինք եւ այսպիսի քերեցիկ հարցազրույցներ ունենանք եւ ժողովուրդը օգտվի ասկե եւ ավենի իրենց աստծո մեջ ինչպես կարտացինք, որ այս պաշտոնները դրված են, որպեսի եկեղեցին ամբողջության համար, որպեսի եկեղեցին ավելի մեծանա, ավելի ճանաչե Քրիստոսի ամբողջությունը, վայելե, վստահ եմ, որ ուրիշ առիթներ ալ մի դեռ ունենանք եւ նորեն մի դեռ հանդիպինք։ Դեր ցեզի շատ օրն է։ Շատ շնորհակալ եմ, նման ավես սիրելի Նազարետ եղբայր։ Բայ բայ, շնորհակալություն։ Սիրելի շնորհակալ ենք, որ հետևեցաք այս հարցազրույցին եւ եկող շաբաթներում մեջ հետաքրքի նորեն հարցազրույցներ մի ունենանք եւ հյուրեր մի ունենանք եւ քաչալեր են, որ թուգալ նորեն մասնակցի եկող շաբաթներում մեջ եւ այս փոլոյի մեջ թող դեր պարավորվի, դեր մեծավի աստծո թակավորությունը Թող առաջ երթա եւ մենք որպես հավատացյալ ժողովուրդ, որպեսի Քրիստոսի զավակները, որպեսի Քրիստոսի զինվորները մենք ալ աջինք մեծնա Քրիստոսի գիտության մեջ, որ Տերը թող պարավորվի մեր հայ ժողովրդի մեջ։ Մնացեք օրհնված, բարի օր ցեզի եւ Տերը ցեզ հետ օրհնված եղեք միշտ։ Հիսուսի անունով, ամեն։